Բարի լույս, սիրելի հեռուստադիտող, բարի առավոտը կրկին ուղիղ եթերում է աշխատանքային շաբաթվա հոգնածությունը թոթափելու և ձեր օրը հետաքրքիր ու բովանդակ զրույցներով լցնելու համար։ Այսօր մայիսի 31-ն է, ինչը նշանակում է, որ վաղվանից արդեն ամառ է, հուսանք տաք և առանց հորդարատ անձրևների։ Իսկ մեր այսօրվա զրույցը մեկնարկենք ամռան ամենասպասված հետաքրքիր փառատոներից մեկի՝ «Մեկ կադր» կարճ ֆիլմերի միջազգային փառատոնի մասին խոսելով։ Հունիսի 7-ից 14-ը Երևանում արդեն 23-րդ անգամ կանցկացվի փառատոնը, իսկ մենք իհարկե չէինք կարող բաց թողնել առիթը չզրուցելու «Մեկ կադր» կարճ ֆիլմերի միջազգային փառատոնի հիմնադիր նախագահ կինոռեժիսոր Գագիկ Ղազարեի հետ։ Բարի լույս։ Բարի լույս։ Ինչպե՞ս եք, ինչպես է սկսվել ձեր առավոտը։ Շատ լավ, ձեր հետ հաստատ ավելի լավ, քան սովորաբար։ Ամռանը պատրաստվում եք եւ պատրաստվում եք փառատոնային տրամադրությամբ, ինչ փուլում են այժմ աշխատանքները։ Կարելի է ասել հիմնական աշխատանքները արված են, ըստ էության ծրագիրը արդեն հանրայնացված է։ Այս պահին փոքրիկ դետալների ճշգրտումների վրա ենք ու կատալոգը քիչ հետո երևի 1-2 օր հետո արդեն կհանրայնացվի, հանրությունը կիմանա ինչ պտուղներ ունենք, ինչ համեղ կինոներ ենք բերել այս տարի իրենց համար։ Եկեք մի փոքր գնանք «Մեկ կադր» փառատոնի պատմության սկիզբ։ 2003 թվականին առաջին անգամ անցկացվեց փառատոնը եւ արդեն փաստորեն 20 եւ ավելի տարիներ է անցկացվում է։ Այս ընթացքում ինչ հետաքրքիր էվոլյուցիա է ապրել փառատոնը, ինչ նորություններով եք հանդես գալու։ Եթե հետ ենք վերադառնում հիմնարկեքին առաջին տարվան, այդ ոնց որ գաղափարին պետք է մոտենանք, իրականում այսօր հատկապես նոր սերունդը չի կարող պատկերացնել, թե 2003 թվականը ինչ միջավայրում էինք մենք 3 թվականին։ Ես դեռ պետք է 2004-ին առաջին դասարան գնայի այդ մակարդակը, հասկանալի է։ Հաստատ չեք պատկերացնի, որովհետև պատկերացրեք մի միջավայր, որտեղ ընդհանրապես կինո չկա, պատկերացրեք մի միջավայր, որտեղ կինոթատրոնները չեն աշխատում, իրականում մեզ պետք եղավ տարիներ, որպեսզի հետ վերադառնանք դեպի կինոթատրոն, որպեսզի կինո ասելով հասկանանք, թե ի վերջո դա ինչ է, այսինքն մեր մեկնարկը հիմնականում այդ կետից սկսվեց, ճիշտ է մենք, որպես երիտասարդներ, ժամանակի երիտասարդները, գիտեինք ինչի մասին է խոսքը, որովհետև նախորդ շրջանում առատ կինո միջավայրի մեջ ենք եղել, բայց հատկապես 2003 թվականին ու 90-ականներից հետո մինչև 2003-ը աստիճանաբար այդ կինո մեծ ինդուստրիան քանդվում էր ու եկել էր մի պահ, որ կային մարդիկ, ովքեր կինո երազում են ու կինո ուզում են անել, բայց չկա որևէ գործիք ու չկա միջավայր, հա։ Այդտեղից առաջացավ «Մեկ կադրը» ստեղծելու գաղափարը, նոր էր մտնում տարածության մեջ վիդեո-վիզուալ տեխնոլոգիաները ու շատերի ձեռքում դրանք չկային, մարդիկ կարող էին ցանկանալ կինո նկարել, բայց չունեին ոչ վիդեոմոնտաժի հնարավորություն, ոչ վիդեոկամերան եւ այլն, նաեւ կար մի այսպես արխետիպային պատկերացում, որ ի վերջո վիդեոն կինո չի։ Ասենք հիմա վիդեոյով փոխվել է։ Հա, հիմա վիդեոյով թվային տեխնոլոգիաներով հիմնականում նկարվում կինոն Հայաստանում, ասենք, բայց այդ ժամանակ դեռևս քննարկում կար, արդյոք վիդեոյով նկարված պատկերը կարող ենք համարել կինո, թե չէ։ Այսինքն շատ հարցական պայմաններում դուք այդ գաղափարը որոշեցիք իրականացնել։ Իրականում այո, ու դեռ մի բան էլ ավելին, մենք մեկնարկը տվեցինք «Մեկ կադր, 1 րոպե» անվանակարգի ծնունդով, այսինքն 2003-ին ինքը կոչվում էր «Մեկ կադր, 1 րոպե» ու դա ինչից առաջացավ, որովհետև ես իմ ձեռքի տակ կար վիդեո խցիկը, մոնտաժի հնարավորությունը ունեի, տիրապետում էի դրան, կար պրոջեկտորը ու մի տեսակ ուղղակի սենյակում դրած որևէ մեկի համար, եթե դա չի աշխատում, անիմաստ էր դառնում ու ցանկությունը, այդ պրպտումները, թե ինչ ձևով դա կարող է միջավայրի մեջ մթնոլորտ փոխել, այ առաջացրեց այդ գաղափարը, որ կարող ենք 1 րոպեանոց ֆիլմեր նկարել 1 կադրով։
այս միտքը մի քիչ բան արեցի ու առաջին տարին 13 թվին իմ կարծիքով 2003 թվականին 13 հոգով հիմնադրեցինք ըստ էության մեր փառատոնը 13 1 րոպե ֆիլմ նկարելով, որովհետև շատերը անգամ խնդիր ունեին տևողության հետ, արդյոք հնարավոր է 1 րոպեանոց կինո, արդյոք դա շատ ավելի բարդ է իրականում փորձել ասելիքը, չէ, 1 րոպեում տեղ հասցնել։ Հա, ու գիտես այդ առաջին տարին 13 հոգով արեցինք, հետո ամբողջ ընթացքում անընդհատ պտտվեց, ցուցադրեցինք ու գալիք տարիներին արդեն այդ ձնագնդիկի էֆեկտը առաջացավ, մարդիկ հասկացան ի վերջո ինչի մասին է խոսքը ու միևնույն ժամանակ էլ իմացան, որ մենք պատրաստ ենք օգնել թե նկարահանումների, ընդհանրապես պետք էր գաղափար, թե նկարահանումների, թե մոնտաժի պատրաստելու մեջ ու այդպես աստիճանաբար մենք քայլեցինք առաջ ու կարելի ասել այդ ֆորմատը ոնց որ տեղայնացվեց, դարձավ ես կարծում եմ, որ դա շատ բացառիկ մի ֆորմատ է, 1 կադր 1 րոպեն, այսինքն առանց մոնտաժի 1 րոպեում գաղափար փոխանցելը, հա, վիզուալ գաղափար փոխանցելը, մենք ըստ էության 23 տարի քարոզում ենք կամ աշխատում ենք այդ ֆորմատով Արդեն մի քանի տարի հետո, երբ որ ավելացան հաղորդակցության միջավայրը ուժեղացավ, իրականում 2003 թվին այն կոմունիկացիաները, որոնք հիմա մենք ունենք, չգիտեմ, այդքան հեշտությամբ խոսում ենք, կապվում ենք աշխարհի տարբեր անկյունների հետ, այդ ժամանակ իսկապես նոր ինտերնետը, նոր շատ, չգիտեմ, ինչ արագությամբ հայտնվում էր մեր միջավայրի մեջ, նոր այդ կոմունիկացիոն միջավայրը զարգանում էր ըստ էության ամբողջ աշխարհում Դրա համար մենք մի տեսակ շատ ավելի փակված էինք մեր երկրով։ Փաստորեն, որքան ժամանակ անցավ, այնքան ավելի նպաստավոր պայմաններ ստեղծվեցին հենց այս փառատոնի համար, որովհետև այսօր հենց այս հեռախոսներով է հնարավոր շատ լավ 1 րոպեանոց ֆիլմեր Իրականում ասեմ, այդ առաջին հեռախոսները, որոնցով հնարավոր էր ամենավատ որակով ֆիլմերը նկարել, 2004 թվականին 1 րոպե ֆիլմ էր նկարվել հեռախոսը, որի պիքսելները անտանելի պիքսելներ էին, ու այդ ֆիլմը մրցանակ ստացավ հենց մենակ այդ տեխնիկայի այդ նորարարության օգտագործման տեսանկյունով, որովհետև բոլորի համար պարզ էր, որ կամ որոշ մարդկանց համար պարզ էր, որ սա անշրջելի մի պրոցես է ու ըստ էության կինոն էլ ինքը տեխնոգեն արվեստ է, տեխնիկական արվեստ է ու միշտ ինքը ունեցել է այդ հեղափոխական շրջադարձերին արագ արձագանքելու այդ ունիվերսալությունը ինքը օժտված այդ ուժով, որովհետև հենց այդպես ինքը տեխնիկական է, հա, ու մենք հասկանում ենք, որ այս փոփոխությունները կինոյի նոր միջավայրն են ստեղծում ու իհարկե ժապավենային կինոն, դասական կինոն, որով սկսվել է կինոն ընդհանրապես, ինքը գալիս է ու իր տեղը փոխանցում է այս թվային միջավայրին, ինչը որ փաստորեն տեղի ունեցավ, անգամ այդ կարգի քննարկումներ կային, վաու, ձեռքի հեռախոսով կինո են նկարում, այս Բայց դա նաև ընդունելի չէր, չէ՞, կարծում եմ այս հենց այդ է ուզում ասել, կար քննադատություն, որ խախտում ենք բոլոր կանոնները, արդյոք դա կինո է, ոնց եք ձեզ թույլ տալիս դա այդպես հանել էկրան եւ այլն, այդ կարգի բանավեճերի միջով է անցել ու հիմա հետահայացով որ նայում ես, իսկապես մնում է մենակ այդ բարի ժպիտը, որովհետեւ մենք հասկանում էինք, որ մենք ժամանակի այդ երակի մեջ ենք ու ի վերջո դա գործիք է, որի միջոցով մարդը կարող է փոխանցել իր մտքերը ու եթե դու կարող ես դրանից օգտվել, ինչի չօգտվել, իհարկե աստիճանաբար պետք էր կատարելագործվել, հասկանալ այդ լեզուն ու ինքը տեխնոլոգիան էլ աստիճանաբար սկսեց կատարելագործվել, հետո այստեղ մեկ ուրիշ բան էլ կա, երբ որ ինչ-որ մոնոպոլիա է լինում, երբ որ միայն մի քանի մարդկանց ձեռքի տակ է այդ գործիքները,
գործիքը ուսումնասիրելու բազմազանությունը քչանում է։ Ինձ թվում է 2010 թվականից հետո արդեն երբ որ ավելացան տեղերը, որոնք ունեին այդ վիդեո խցիկ, երբ որ միջավայրը սկսեց մի քիչ ավելի փոխվել, երբ որ շատացան վիդեո նկարահանման հնարավորությունները, տեղերը, ստուդիաները եւ այլն անհատները, որ սկսեցին հետաքրքրվել այդ գործիքով, այդ ժամանակից սկսած ավելացավ գործիքի հիմնական ռեսուրսները, որակի չափանիշների վրա կենտրոնանալը եւ այլն, ու իհարկե այսօր արդեն բացարձակ ուրիշ իրավիճակ։ Բացի դա, նաև այսպիսի փառատոներ են հնարավորություն են տալիս սկսնակ ռեժիսորներին, մտածողներին իրենց ասելիքը ցույց տալ, ներկայացնել, դրսևորվել, փորձառություն ձեռք բերել, ինչը կարծում եմ գուցե շատ այլ հարթակներում ավելի դժվար լինի, երբ դու նոր ես այդ ճանապարհը սկսում։ Ըստ էության մեր փառատոնը հենց այդ նպատակով հիմնադրվել է, ըստ էության առաջին տարին 2003-ը, երբ որ ասում ենք իր հիմնադրման հիմնական նպատակը նաև դա էր, որ մենք 20 եւ ավել տարիքի էինք այդ ժամանակ, բայց անցել էինք կրթություն, սովորել էինք, երազում էինք շարունակել այդ նույն մեր սիրած գործով զբաղվելը, բայց գալիս էին նոր մարդիկ ու իրենց համար ավելի բարդ էր, որովհետև որևէ բան չկար, եթե մենք կինոժապավենով կինոթատրոնը տեսել էինք ու ասենք Ռոսիա կինոթատրոնում եմ ես կինո տեսել, որը մինչև այսօր փակ է, բայց գալիս էր նոր սերունդ, որը էլի պետքա տեսներ ու երազեր դրա մասին, հա, մենք իրենց օգնեցինք ու աստիճանաբար այդտեղից առաջացավ այն գաղափարը, որ նոր սերունդը միշտ գալու է, երբեք չի կանգնելու ու իր համար պետքա լինի մի տարածություն, որտեղ ինքը դրսևորվի։ Ու հենց այդ մեր անվանակարգերը, ըստ էության 1 կադր 1 րոպե անվանակարգ ունենք հիմա մրցույթային, կարճ ֆիլմերի անվանակարգը մինչև 30 րոպե եւ կինո առանց սահման անվանակարգ, որտեղ ընդհանրապես որևէ սահմանափակում չկա։ Նախորդ երկուսը սահմանափակումներ են ըստ էության, իսկ կինո առանց սահմանը իսկապես ստեղծագործելու լայն հնարավորություններ է տալիս, մենք սպասում ենք ամենա, այսպես ասենք, խենթ, Այսինքն էլի պետք է լինի 1 րոպեի մեջ, թե դա էլ չկա, դա էլ չկա։ Այնտեղ կինո առանց սահման անվանակարգում եղել են ու մրցանակը ստացել 25 վայրկյան տևող անիմացիա, այո, մինչև լիամետրաժ կինո այնտեղ կարող է բան անել, այնտեղ կարող են ներկայացվել ու ներկայացվել են ներկայացումների։ Բայց ինչպես եք այդ երկու տարբեր, օրինակ 25 վայրկյանը համեմատում, ենթադրենք լիամետրաժ ֆիլմի հետ եւ փորձում հասկանալ որն է լավ, որն է վատ։ Գիտես, այսպես ասեմ, սկսած ընտրողներից, ովքեր դե օրինակ այս տարի ու ամեն տարի փառատոնին մի քանի 100 հայտեր են ներկայացվում մասնակցության հայտեր։ Այս տարի 440 ֆիլմի ներսից ընտրվել է 135 ֆիլմ, որը կմասնակցի մրցութային ծրագրում, հա, փառատոնը էդ է։ Սկսած ընտրողներից, ովքեր ընտրում են որևէ անվանակարգի համար ֆիլմերը, մինչև հրավիրյալ ժյուրիները, ասեմ, տեսնում են, էլի, ինչ որ ձևերով։ Նկատի ունեմ զուտ այդ համեմատականը, որքանով է արդար, երբ կա շատ քիչ վայրկյան ֆիլմը ներկայացնելու եւ կա օրինակ ժամ ու կես։ Ինձ թվում է այդտեղ արդարության մեխը անվանակարգն է, որովհետև մենք ասել ենք կինո առանց սահմանի, ուրեմն այդտեղ բոլորս հավասար սահմանների մեջ ենք։ Այսինքն դու ես ընտրում ինչ անել այդտեղ։ Այո, այդտեղ դու հայտ ես ներկայացնում 25 վայրկյան ֆիլմով ու իրապես այդպես է, դու հայտ ես ներկայացնում, դու հասկանում ես, որ 1 րոպե ֆիլմում դու չես կարող լինել, դու հասկանում ես կամ որևէ ձև քո տրամաբանությամբ տեսնում ես, որ ինքը կարճամետրաժ անվանակարգում որևէ ձև կորելու է, բայց ենթադրենք այս փառատոնը ունի մի այսպիսի ֆիշկա, էլի այդպես ինչ-որ մի բան ունի, որ ասում է կինո առանց սահմանի, այդ կնշանակի ինքը հասկանում է ինքը ինչ է ասում, դու հայտագրվում ես այդ 25 վայրկյան աշխատանքով այդ անվանակարգին ու դու մտնում ես այդ կոնկուրենցիայի, այդ մրցակցության առողջ ստեղծագործական մրցակցության մեջ
ու դու որևէ ձև ենթադրում ես, որևէ արվեստագետ ենթադրում է, որ փառատոնի միջավայրը դա անցալելու է։ Ու հիմա որևէ կերպ դա անցալվել է։ Ասեմ, թե 25 վայրկյան ունենք, թե այդ կարգի մրցանակակիրներ, եւ թե լիամետրաժ ֆիլմեր, եւ թե գործեր, որոնք վիդեոարվեստի դրսևորումներ են կամ անգամ պերֆորմանսների ներկայացման դոկումենտացիաներ են այդպես։ Եվ ովքեր են ժյուրիները, մասնակիցներից նաև խոսենք, հիմնականում նրանք ուսանողներ են, նորավարտ, թե ավելի այսպես ոլորտում փորձառու մարդիկ եւս կան։ Երկու էլի այդ ամբողջ հնարավոր գործողներին ներգրավվելուն մենք միշտ հակված ենք։ Այսինքն թե փորձառուները կան, միշտ լինում են թե փորձառուները ու անգամ տարբեր փառատոնների մասնակից, օրինակ այս տարի Վենետիկի միջազգային փառատոնի կարճամետրաժ անվանակարգերից մեկի բացման ֆիլմն է մասնակցելու մեր փառատոնին մրցութային ծրագրում։ Այդ կարգի ինչ որ ճանապարհ անցած ու նաև հայկական կինոյից տարբեր միջազգային փառատոններին մասնակցած ու մեկ կադրում եւս հայտ ներկայացրած ֆիլմեր կան եւ կան իրենց հետ մեկտեղ ուսանողներ, դեբյուտային աշխատանքներ, հենց ամենաառաջին օրինակի համար իսկապես հրավիրում եմ փառատոնի բացմանը բոլորին, ուրախ կլինենք շատ մարդ տեսնել մեր բացմանը։ Իսկ ժյուրիները, այսինքն եւ հայ արվեստագետներ կան եւ կարծում եմ նաեւ դրսից տարբեր տարիների տարբեր կերպ են լինում։ Այս տարի բացառապես հայկական ժյուրիներ են լինելու։ Այս տարի մենք մի քիչ մեր ներքին աչքով ենք ուզում տեսնել աշխարհում տեղի ունեցողը։ Ուզում եմ ասել, որ բացման ֆիլմը ոնց են ասում հացատնից բերված է, էլի ամենաթարմ նոր թխված այո, տակ մի ֆիլմ է լինելու, որին ասեմ որևէ ձևով մասնակցել է նաև մեկ կադր, որի արտադրությանը որևէ ձևով մասնակցել է նաև մեկ կադր կարճ ֆիլմերի միջազգային փառատոնը, մենք ուրեմն ունենք նաև զերո բյուջե ֆիլմ արտադրության հարթակ, որը երկար տարիներ 19 թվից սկսած զարգացնում ենք, իրենից ինչ է ներկայացնում դա, եթե նախորդ անվանակարգերը, որոնց մասին խոսեցի, անվանակարգերին մասնակցում են արդեն ավարտված ֆիլմերը, ավարտված ֆիլմերի մրցույթ է, զերո բյուջե ֆիլմ արտադրության հարթակը նախագծերի մրցույթ է, ու մենք ամեն տարի հայտարարում ենք, այո, աջակցում ենք, ֆինանսապես աջակցում ենք, որին, այսպես ասեմ, պետք է երախտագիտությամբ նշեմ, որին աջակցում է Հայաստան համահայկական հիմնադրամը, վերջին տարիներին մրցանակային ֆոնդը հասել է մինչև 1 միլիոն դրամի, նախորդ տարվա մրցանակակիրն է, որ այս տարի կբացի մեր փառատոնը։ Այսինքն մեկ տարի առաջ մասնակցելով զերո բյուջե փիչին, հաղթելով, ստացել է որոշ ֆինանսական աջակցություն փորձագետների որոշմամբ, մենք իրականում կապ չունենք այդ նկարել է այդ ֆիլմը ու մենք այս տարի բացելու ենք այդ ֆիլմով։ Դա իսկապես ինձ համար շատ ուրախալի, շատ մեզ համար, փառատոնի համար ոնց որ այսպես հաջողված մի փորձառություն է, որով մենք այդպես շատ ողջավորված ենք ու շատ ուրախ ենք, որ իմիջիալոց ֆիլմը հեղինակի Լիլիթ Ումեդյանի առաջին կինո ստեղծագործությունն է։ Ես ուզում եմ նաև խոսեմ մի հարցի մասին, որ հաճախ փառատոնային ֆիլմերը մարդիկ այսպես ոչ բոլորն են, որ շատ սիրում են, այսինքն նախընտրողներ կան այդ art house կոչվածի եւ այն ֆիլմերի, որոնք ավելի մասշտաբային են։ Այս փառատոնները իհարկե միտված են զարգացնելու այս բaragայում հեղինակային ֆիլմերը եւ ավելի մեր մասին պատմելու, բայց նաև որոշ դեպքերում իրենք հնարավորություն չեն տալիս մասշտաբային դառնալ։ Այ ո՞նց ենք մենք այս երկընտրանքի մեջ փորձում իսկապես այնպես անել, որպեսզի նպատակին ծառայեցնենք փառատոնը եւ զարգացնենք ֆիլմ արտադրությունը Հայաստանում։
Գիտես, ես այսպես ասեմ, փառատոնը մեր փառատոնի կոնտեքստում ինքը որովհետև ուսա երիտասարդականը կարճամետրաժը ինքը որպես ֆորմատ առաջին քայլերի որևէ ռեժիսոր, որը որևէ այսպես մեծ հաջողության է հասնում մեծ կինոյի կոնտեքստում, կոմերցիոն, համաշխարհային, գլոբալ մեծ հաջողությունների է հասնում։ Իհարկե դա ենթադրվում է, որ դա լիամետրաժ կինոյի մասին է խոսքը, որը պետք է մեծ էկրաններ ունենա եւ այլն, բայց ինքը թրծվում է այդ կարճ ֆիլմերի միջոցով։ Ինքը կինոյի լեզուն, իր կինոյի լեզուն սկսում է ճանաչել հենց ինքն էլ, սկսում է իր երևակայությանը հանդիպել այդ առաջին կարճամետրաժ արտադրությունները, կարճ ֆիլմերի արտադրությամբ, որտեղ մարդը իսկապես կարող պրոֆեսիայի մեջ թրծվում է գործ անելով որևէ պրոֆեսիայի, չէ՞։ Այդ տեսանկյունով մենք նպաստում ենք, մենք օգնում ենք, հարթակ ենք տալիս այդ նույն ռեժիսորներին, երիտասարդ, փորձառու ռեժիսորներին հանդիպելու իրենց լեզվի հաղորդակցությանը իրենց հանդիսատեսի հետ, որովհետև որևէ ստեղծագործող ֆիլմ անելուց իր համար ինքը ինչ-որ բաներ է, չէ՞, մեզ ուզում փոխանցել, ու իր համար հետաքրքիր է, թե դա ինչ ազդեցություն է թողնում, արդյոք ինքը ինչպես է մտածում, չէ՞։ Հիմա իմ կարծիքով այդ մեծ հաջողությունները սկսվում են միշտ սկսում են ուրիշ տրամաբանություն չկա ուղղակի կինոյի տրամաբանությունը ալգորիթմը այդպիսին է պետք է անեն այդ երիտասարդ մարդիկ հավակնողները երիտասարդ կինո ստեղծագործողները կարճամետրաժ աշխատանքներ ու հավակնեն ավելի մեծ էկրանների թրծվեն ու ժեղանան ու մեծ կինոարտադրությունը իրենց համար պետք է այդքան նույնքան նպաստավոր լինի, ոնց որ ասենք մեր պարագայում դառնա հնարավորությունները հնարավորինս ավելանան իհարկե հայկական կինոյում ու մարդիկ սկսեն նկարել իրենց առաջին, երկրորդ, երրորդ լիամետրաժ ֆիլմերը ու գուցե, չգիտեմ, հենց առաջին լիամետրաժ, այո, այո։ Շնորհակալ եմ շատ հետաքրքիր բովանդակ զրույցի համար, կրկին մեր հեռուստադիտողին հիշեցնենք, որ հունիսի 7-ից 14-ը Երևանում արդեն 23-րդ անգամ կանցկացվի մեկ կադր կարճ ֆիլմերի միջազգային փառատոնը, կարող եք գնալ, բաց է կարծում եմ, չէ՞ մասնակցությունը, այո, դիտել ֆիլմերը եւ գնահատել որպես հեռուստադիտող։ Իսկ այս պահին ձեզ կմիանա մեր գործընկեր Աշոտ Սարգսյանն իր արցախյան զրույցները, որից հետո կվերադառնանք ու կշարունակենք։